Ստերևույթին Ամերիկան առանձին խոսակցություն է տանում Բելառուսիայի հետ։ Եւ պարզ է, որ ինչ որ արդյունքի հասնում են, փորձելով Բելառուսիային քիչ կարողանան անկախացնեն, մեղմ ասած, Պուտինից կամ Ռուսաստանից։ Քանի որ սանկցիաները Բելառուսիայի վրա որ կային, ինչպես նաև Ռուսաստանի, այդ Բելառուսիայի վրա սկսեցին հանել։ Հենց նենց տեղը տենց բան չի արվում։ Դա նշանակում է ինչ որ համաձայնության եկել են, ինչ որ մի բան կատարվում։ Դրա օրինակներից մեկը երևի այն է, որ հենց ինքը Բելառուսիան խփեց մի երկու հատ ռուսական դրոն, որ Բելառուսիայի վրայով թռնում էր դեպի Լեհաստան։ Ցույց տալու համար, որ երբ որ իմ երկրի վրայով ուզում ես կռիվ անես, մի հատ գոնե հարցրու, ինքնագլուխ տենց բաներ մի արա։ Այստեղ բան չի, հասկանալի է, մենք ինչ որ բարեկամներ ենք եւ այլ եւ այլ։ Հիմա կարող է սա արևմուտքին բաներ ուզում ցույց տալ Լուկաշենկոն, բայց հետաքրքիր է, որ նախ սանկցիաներ են հանում, երկրորդ, իսկ դա հենց տենց էլ նորից եմ ասում, չի լինում, ուրեմն խոսակցությունը գնում է եւ դա շատ կարեւոր հանգամանք է։